Բարի քեզ գիշեր։ Ողջույն։ Քեզ գիշերնանց այսօր մեր հյուրը կոմպոզիտոր Ստեփան Ռոստոմյանն է։ Ակարդիոնը այդպես եղա, որ մի քանի ամսով արսի փոխարեն նվիրեցին ինձ։ Ամեն անգամ այդ գործիկը ձեռքին դուրս գալ գնալ երաժշտական պրոցեսը մի հատ մեծ պատմություն էր։ Ամբողջ թաղով ծառային առնում։ Շատ թաքուն։ Թաղի պարաները կտրում ենք այդ լվացքների, որտեղ մեզ պարաներ պետք։ Եվ գնում ենք, որ այդ վայրենի ձիերին փորձենք քշենք։ Մրցույթից հետ վերադառնալու ժամանակ ինքը տեսել էր, որ իր գինը երկու երեխաների հետ միասին ընկերոջ հետ փախել են։ Ես հաշվել եմ, թե քանի կիլոմետր երշիկ է եկել։ Բարև ձեզ։ Բարի քեզ գիշեր։ Բարև ձեզ։ Պարոն Ռոստոմյան, ինչու երաժշտություն։ Երաժշտությամբ երևի թե մեն խենթերն են զբաղվում։ Դուք որտեղ ես գիտեք դրա մասին։ Լսել եմ։ Ճիշտ եք լսել։ Շատ այնքան վաղուց է դա, որ ուզում եմ հիշել ու միանգամից հայտնվել ինձ համար այն ժամանակ Վանաձոր չէր, Վանաձորը մեկ թաղամասն էր, Կերովական էր կոչվում, Կերովական։ Ես Կերովականում եմ ծնվել։ Հետաքրքիր ժամանակներ էր, 60-ականի կեսերն էր մոտավորապես, և այսօրվա քաղաք չէր, այլ կարծես թե եվրոպական մի հատ քաղաք էր, իր բոլոր վարքով, իր ներսի կյանքով։ Ես որ հիշում եմ, հիմա չեմ զարմանքը քիչ ասել, զարմանքը, որ մի հատ տարօրինակ զգացողությունն է, որ ոնց կարող էր դա այդպես լինել։ Հիմա նայում եմ, դրանք տարբեր քաղաքներ են, տարբեր մշակույթներ են, տարբեր մշակույթներ։ Որտեվ 40-ականի վերջերից այդ 46-ի թվաց եկած հայնադարձներն են, որոնք ապրում են այդտեղ և մեծ մշակույթ են բերել։ Ուրեմն ասենք, կինո դահլիճը, որ կոչվում էր կինո Երևան, կար ֆոյեում ռոյալ կար դրված կինո թատրոնում, և ընդմիջման ժամանակ այդ մարդիկ ջազ էին նվագում, բարձր մակարդակի ջազ, որոնք նվագել էին Ֆրանսիայում կամ չեմ անում Անգլիայում, որտեղ իրանք ընկերներին վերադարձել եկել Հայաստան, և նրանք ժամանակ առ ժամանակ ռոյալը միշտ փակ էր, բայց երբ որ պետք էր բացվում էր և նվագում էին ջազ էին նվագում, բարձր մակարդակի ջազ։ Այսօր Երևանում էլ չկա այդ, որ ասենք ինչ որ մի կինոթատրոնում ընդմիջման ժամանակ ջազ նվագին մարդկանց համար։ Միայն դրամատիկական թատրոնում։ Հա, և ընդհանուր զարմանալի մի բան էր, որ այսօր ուրեմն մենք խոսում ենք աշխարհում կա սիստեմ, էլ սիստեմա կոչվում, կրթական սիստեմ, դա Վենեսուելայում տեղ ունեցավ, որտեղ մի այդպես մի գիշ, որ երաժշտության գիշերից էր, փորձեց, որ փողոցից հավաքի նարկոմանների տարբեր այդպես կործանված մարդկանց, և գործիքներ չարեցին այս տեղից այն տեղից, և տարբեր իրենց գարաժներում, տարբեր տեղերում փորձեցին հավաքվեն, սովորեն նվագել։ Եվ դուք կա ինչ եք պատկերացնում, մի քանի տարի հետո, ասենք ամբողջ մեծ Ռուսաստանում մաքսիմալ կա պրոֆեսիոնալ մի 30-40 սիմֆոնիկ նվագախումբ, պրոֆեսիոնալ, ես ամենաշատն եմ ասում։ Վենեսուելայում այսօր կա 115 թե 120 պրոֆեսիոնալ ֆանտաստիկ նվագախմբեր, որից մեկը համաշխարհային մակարդակի վրա է, Սիմոն Բոլիվերը։ Այսինքն այսօր Վենեսուելան աշխարհին բավարարում է կլասիկ երաժիշտներով, այդ է ինքը արտահանում։ Եվ այդ ժամանակ ոչ թե միայն Կիրովական էր, ամբողջ Հայաստան էր, օրինակ ասենք տարբեր գործարաններում, շուտ մի հատ կարի ֆաբրիկայում կամ չեմ անում շոլկի գործարանում կամ ստանկաստրայցելների այդպես կոչվող գործարաններում կային, առնում են հրաշալի գործիքներ, էստրադային նվագախմբի գիտարներ, լավագույն ապարատուրաներ, և անպայման այդտեղ ամեն տեղ, ամեն մի ուրեմն տեղ ուներ իր նվագախմբը, վոկալ, էստրադային նվագախմբեր։ Հիմա դուք որտեղ հայտնվեցիք այդ ողջ այդ դաշտում։ Ինչն է զարմանալի, ես շատ փոքր, դեռ 5 տարեկան է, ինձ թվում էր ամեն կլավիշ, որը կլավիշ է, դա ձայն պիտի հանի։ Եվ այդ հին ռադիոընդունիչներ կա, որ կլավիատուրը փոքր տանջում է, որ ձայնանը, ձայն չէ դուց գալի, գժում է, ձայնը է, ձայնի կարիք ունի։ Դա զարմանալի էր, մենք ուրեմն ապրում ենք Խիմզավոտ կոչվող այդ թաղամասին, հետաքրքիր մի տեղ էր, տարբեր իր խառնարաններով, և մեր տունը մշտապես վարձով մարդիկ էին ապրում, ստացվեց, որ մի ընտանիք էր, որը ուներ փոքր ակարդիոն, փոքր 32 բասանոց ակարդիոն, և
մայրս մեկ-մեկ իրենց խնդրում էր, որ ամսվա վճարի փոխարեն իրանք թույլ տան այդ գործիքը, ասեք, մի 10 օր կամ 15 օր լիներ, տանը լիներ։ Վերջ հետակարձությունը այդպես եղավ, որ մի քանի ամսը վարձի փոխարեն նվիրեցին ինձ։ Եվ դա մի հանճարեղ պատմություն էր, եւ 5 տարեկանից մինչեւ 8-9 տարեկան ես այնպես տիրապետեցի այդ գործիքի վրա, որ ինքնուս առանց լրիվ ոչ մեկի սովորել, որ 9 տարեկանում արդեն 8-9 տարեկանում արդեն իստանում են նվագելու տարբեր քեֆերի, տարբեր տեղերի, այդքան ոչ պրոֆեսիոնալ նվագում են։ Իսկ ինչ երաժշտություն էիք նվագում, ինչ էր ընդունված։ Այդ ժամանակ ռաբիշ չէր կոչում, ժողովրդական։ Ինչ են նվագում, ինչի տակ են պարում, ամեն ինչ, ամեն ինչ։ Ու այդպես ստացվեց, որ եթե այդ թեմայով ես անպայման պետք է խոսեմ, դա ուրիշ փորձ տունն էր։ Այս ժամանակվա տաղանդավոր գրողներից հայտնի էր Ռազմիկ Պողոսյանի իր տունը, որտեղ որ հավաքում էր ամբողջ Հայաստանի, կարելի ասել, բոհեմայի մի հատ տենց էլիտար տուն էր, հավաքում են բոլորն այն հավաքում։ Ինչքան մեծ էր կա, Ումանուրկա սկսած Սևակից, Շիրազից, չեմ անում, եւ այդ տանը չկար մարդ, որ այդ տունը չէր մտնում։ Եվ ես միտեղ Խիմզավոդը դա ուրիշ մի աշխարհ էր, եւ այդ տունը մի ուրիշ աշխարհ էր, որտեղ ես հանդի այդ իրենց երեկույթներին, որտեղ որ շանթի բանաստեղծություններ են, իչեք երազները խմում են եւ սկսում են արտասանել դա դերասանները, եւ առրելի մեծ քաղաքականությամբ գրադարաններ, տարբեր հարստություններով, եւ կար ձայնապնակներ, կլասիկ երաժշտության ձայնապնակներ, որոնք ես հաճախակի գաղտնագողի տանում եմ լսում, որ բայց չեն տա, դա ես տանում լսում եմ շատ կուլտուրական ժամանակին, եթե վերադարձնում, որ տեղը լիներ միշտ, եւ ուրիշ բարս տեսա, որ ինչ որ ես կամ խփում եմ, կամ նվագում եմ ակարդեոն, եւ ինձ արդեն ճար չկար, որոշեցին, որ տանեն երաժշտական դպրոց։ Եթե ուրիշ բարս չլիներ, ես շատ մեծ հարցական ես կհայտնվեի երաժշտական աշխարհում։ Իս գործիքը ինչ ընտրություն կատարեցին ընտանիքով։ Իրանք տարան երաժշտական դպրոց, այդ ժամանակ մի հանճարեղ մարդ էր, Էդվարդ Գզարթմյանը, որի անվանում այդ դպրոցն է, որը ներսիսյան դպրոցում ուսանել էր Կոմիտասի մոտ, այդպես ներսիսյան դպրոցի շրջանավարտ, կիրթ, մի ֆանտաստիկ հեքիաթներից իջած մի մարդ էր, եւ ինքը ցանկացավ, որ իմ լսողությունը փորձի, տեսնեմ ես լսողություն եմ, թե լսողություն չունեմ, ասեց շրջվի Ռոյալ մոտ կանասես շրջվի, եւ ինչ որ մի ձայն խփեց, ասեց երկի ա բարձրությունը երկելու համար, ես ոչ թե երկեցի, կոնկրետ նոտան ասի, ասում եմ դո, որ ինքը շփոթվեց, ասեց դա մի հատ է, ինքը ինչքան նոտաներ խփեց, իմ մոտ աբսոլյուտ լսողությունը, բայց ես ինքը դրան այդ փոքր ժամանակ կակարձյուն նվագելով արդեն նոտաները գիտեի, որ որը որ բարձրությունն է, եւ ինքը շփոթվեց, գրկեց, եթե իր հայտնի պատմությունն է, մի քանի ուկով տեղելա, ես դրանց մեջ եմ այդ շարքում եմ, որոնք գրկում տանվեր տասատույի մոտ, եւ ասում էր վերցու քեզ գանձ եմ տալի, գանձ եմ քեզ տալի, եւ իրենք որոշեցի, որ ես պիտի սովորեմ ջութակի, ջութակի բաժին։ Ինչու հենց ջութակ, ասեցին, որ ես լսողությամբ, ես լսողությամբ պարտադիր է, որ դու ջութակ սովորես, որովհետեւ ջութակ նվագելու համար շատ լավ լսողություն է պետք։ 9 տարեկանում ընդունեցի։ Բայց դու գոհ էիք այդ ընտրությունից։ Հա, միտը ակարդյոնը կարծես թե ավելի տեսակ է։ Գիտեք, ինչ տարօրինակ որ ես դասական երաժշտության լսողական փորձն է, մորը Խորեստանը շատ է լսում, շատ են խոսում, շատ է լսվում, ես այդ սեր կարի մեջ, բայց որ ես առանձին իմ ծնողներից կտանեմ երաժշտական դպրոց, դա չէր կայանալ, չէ լինի, բայց ես սիրում եմ։ Ինչու ովքեր էին ձեր ծնողները, ինչու պիտի երաժշտության չտանեին։ Չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Մայրս չէր աշխատում, հայրս էլ մեխանիզատոր էր, այդպես զբաղված մարդիկ են, եւ այդպես, բայց մորս ես պարտական եմ, եթե ինքը չլիներ, երբևիցե երաժշտություն չէ սովորել, մի բան է երաժշտություն տանելը, ես ապրում եմ մի թաղամասում, որ ամեն անգամ այդ գործիկը ձեռքին դուրս գալ երաժշտական պրոցեսը մի հատ մեծ պատմություն էր, ամբողջ թաղով ձեռային առնում։ Ոնց կարա տղան գնա ջութակ նվագի, ոնց։ Հետո էլ ասում եք եվրոպական քաղաք է, չէ, այդ գտնում է տեղը, բայց ուրիշ մի թաղամասում մի ուրիշ պատմություն էր, դա ոնց ասենք այստեղի երրորդ մասն է ժամանակի, այդպես տեղում ես ապրում։ Ինչ էին ասում պարոն Ռոստամյան։ Դեք սկսում են տարբեր ձայներ անել, փետերը վերցնել, խսխզացնել, բաներ անել, հա, բայց այդտեղ ես շատ երջանիկ եմ, որ այդ թաղամասում ապրեցի, որտեվ դա էլ մի ուրիշ հեքիաթի աշխարհ էր, որտեվ մենք
մեր խաղալու տեղը դա փողոցը չէր կամ տան բակերը չէր, այլ կուսական անտառն էր, տունը հենց անտառին կպած էր։ Եմ ենք գնում ենք անտառներում, կորում ենք այն ջունգլիների մեջ և տներ ենք սարքում փայտերից, ապրում ենք, զարմանալի պատմություն էր, որ գառնան կողմերը, ուրեմն գյուղերից, մոտակա գյուղերում մարդիկ խոտ չունենալու պատճառով ձիերին ձմռանը տանում բաց են թողում, անտառներում ձմեռը բաց են թողում և դրանք երամակներով շրջում էին, որպեսզի գայլերի դեմ պայքարեն իրանք, և դառնում էին լրիվ վայրի ձիեր։ Եվ գառնան հենց որ գարունը մի քիչ տականում էր, մեկ տղաներով արդեն գիտենք ինչ պիտի անենք, շատ թաքուն, թաղի պարաները կտրում ենք այդ լվացքների, որտեղ մեզ պարաներ պետք։ Եվ գնում ենք, որ այդ վայրենի ձիերին փորձենք քշենք։ Եվ դա ինչ չնաշխարհիկ պատմություն է, ես այդ կյանքը անց այդեղ, այդ ռիսկերի միջով, օրինակ իմ մանկության ընկերը ոնց եղավ, որ ձին խփեց ցմբակով աշկը, աշկը վնասեց, այդ կտենց ռիսկերի միջով, բաներ, ֆանտաստիկ բաներ, շատ ուրախ եմ, որ դա կայացավ ես մանկության տարիների այդ բնության մեջ, այդ վայրի բնության մեջ, այդ ձիերի պատմություն, այդ իմ ընկերները մանկության, որոնք հետագայում շատ հպարտանում են, որ ես իրանց ներսից եմ դուրս եկել, շատ հետաքրքիր պատմություններ, բայց օրինակ տարնակեր մեր թաղամասում կար եւս մի ինձ համար մի ֆանտաստիկ կերպ ար, մի քիչ ներքև ապրում, մի քիչ տարիքով ինձ մեծ էր, բայց մենք շփվում ենք Հրաչիկներ Սարուխանգրովը, շատ տաղանդավոր Հրաչիկը Սարուխանի մանկության տարիների, և զարմանալի էր, որ այն ժամանակ այդ մոր ախպերս տունը նկարիչ կար, որը Կարլոս Աբովյանն էր, որը շատ հայտնի էր, հետագայում ամենահայտնի մարդկանցից մեկը դարավ, Լարիկի Գիցյանը օրինակ Դեմիրճյանին բերեց ցուցադրեց իրան և իր համար տուն թանգարան սարքեցին։ Դա իմ մանկության պատմությունն էր, որ մեր տան համար հաճախակի նկարներ էր նկարում, որ մեր տանը այդ նկարները կախվեն։ Եվ այդ ամբողջ Վանաձորի պատմությունները թվում է, թե մի ամբողջ, ընդամենը 17 տարի այդտեղ ապրեցի։ Եվ ջուտակի մեծ հաջողություններ ունեի, մրցույթներ շահեցի և գալիս եմ Երևան, միշտ անկախ մարդ եմ եղել, օրինակ կարող եմ ասենք առավոտը տանից դուրս գալ, ծնողները չգիտեն, շատ խիստ էին, որովհետև փոքր եղբայր եմ ունեցել, ինքը շատ շուտ այդպես կորցրել են իրենց այդ, ու ես տղան եմ, իրանք դողում են, երեք աղջիկ տղա եւ իրանք գիտեն, որ այսպես, բայց իրանք չէին իմանում, որ ես առավոտը կարող եմ տանից դուրս գամ, ասենք մի 7-8 ժամ կամ 10 ժամ, որ չգիտեմ զբաղված եմ, բայց դուրս գայ, ես գայ մենակ Երևանում, ամբողջ օրը Երևանում մենակ, պտտվել տարբեր տեղեր, ու հետո տուն վերադառնալ։ Ինչու էր Երևանը այդպես ձգում, պարոն Ռոստամյան։ Մեծ, մեծ միշտ մասշտաբներից դուր եկել այդպես մասշտաբները քաղաքը։ Հետո հիշում եմ, որ երբ որ ինձ պետք էր միջոկ առնել, ճուտակի միջոկ, մայրս ասեց, դե դա միայն Երևանում կարող ենք առնենք, եւ մենք երկուսով եկանք Երևան, ես իրան տանում եմ տարբեր տեղեր, ինքը զարմաց, հա որտեղ ես գիտես Երևան քաղաքը։ Այդքան արդեն գիտեր ես Երևան քաղաքը, այդքան մենակ եկել ու գնացել էր հետ։ Եվ պրոֆեսիոնալ դուրը երբ բախեցիք ուսման։ Հետո այդպես էր, որ միշտ մեկին նեղացնում ես, միշտ մեկին նեղացնում ես, որովհետև լավագույն դասատուներ կար, բայց հետո շատ շուտ հասկացա, որ արդեն Վանաձորում այն ինչ որ պիտի իմանա, ինչ որ պիտի սովորի, արդեն վերջացել է, այլ մեխանիկական այդ կրկնողություն չէր կարա լինի։ Չնայած այնտեղ պիտի հիշեմ երկու անուններ, որոնք ֆանտաստիկ մարդիկ են իմ վրա, իմ կյանքի մեջ մեծ տպավորություն են թողել, Վելա Դարփենյանի աղբերներ, Պոլիկը Ակուլյան, որը մի ֆանտաստիկ թարջուտակար էր եղել ժամանակին կոնսերտերյան, մրցույթից հետ վերադառնալու ժամանակ ինքը տեսել էր, որ իր կինը երկու երեխաների հետ միասին ընկերոջ հետ փախել են, իրեն դավաճանել են և այդպես մեծ տրավմա պրած մարդը, ուրեմն երակներն էր վնասել, որ չնվագի այդ գործիքի պատճառով, այսինքն ամենալավագույն թավջութակներ այդ ժամանակ Հայաստանում, Պոլիկ Ակուլյան, այդ մարդը այդ իր ամբողջ կարողություններով մեծ պրոֆեսիոնալից նայց օրինակ սովորացնում էր, թե բախի, ինչ բանա բախի կոնտրապունկտ, իր տանը նստում ենք, ոչ թե դպրոցում, այլ իր տուն են գնում մի հատ օղի վերցրած կամ մի բան, տանը ամեն ինչ վաճառված էր, ոչինչ չկար, ասենք հայատ հատակի վրա ինչ-որ փալասներ, բաներ, մեզ համար դա մի հատ լուվրի պես տեղ էր, որ կողքը նստում ենք, ինքը սկսում էր խոսել երաշխիքներից, փիլիսոփայությունից, պրինցիպներից, թե ինչքան կարևոր է, որ մարդ ունենա կոնցեպցիա, ապրելու կոնցեպցիա։ Շատ բաներ այդ մարդկանցից ես փոքր ժամանակ ճիշտ տեղերը, և միշտ մաքսիմալիստ եմ եղել, մինչև մի բան, որը
կա, միջև այդ բանը միջև վերջ չտանեմ, տեղ չասեմ, դեմը չեմ հանգստանում։ Ու միշտ գլոբալ հարցեր եմ դեմը դրել, մեծ, մեծ, մասշտաբի մեջ, մասշտաբի մեջ, մասշտաբի մեջ։ Տենց էլ երկու տարի սովորեցի ուսումնարանում, գերուական ուսումնարանում, պիտի 4 տարի սովորեմ, ծնողներս ասի չէ, ես արդեն գնացի։ Ոնց թե դու միակ տղա ես, երկու տարել մորդ մոտ ավել ապրի, ճաշկուտ ես կեզ կպահենք, չէ։ Այդպես դրեցի, որ ուրեմն իրանք ինձ ստիպված բերեցին Երևան, Ռոմանոս Մելիքյանի ուսումնարան, այդտեղ ճակատագրականեր այդ ղեկավարը ասեց, հավանեց, ասեց, քնագործի հետ վերցրու, արի մենք քեզ ընդունում ենք։ Մեծ սիրով եկա, դասատուից բախում է ասի, որովհետև դա իր համար սարսափելի բան տեղ ունեցավ, իր լավագույն ցանողը աշակերտը եւ իր անլքում գնում է դավաճանում է։ Ու բանից պարզվեց, գալիս եմ Երևան, այդ դիրեկտորին ասում եմ, գիտես, ոնց ես չի ստացվում, նորից գնա, պիտի գնաս նորից Երևան։ Եա, ոնց արդեն ես իմ բոլոր ստեսությունները, բաները կազմակերպել եմ, կամուրջները վառել եմ, կամուրջները վառած է, հետ վերադարձի ճանապարհ չկա։ Եվ այդ ժամանակ իմ հեքիաթի մեջ ևս նորից հայտնվեց մի մարդ, որը ղեկավար էր, ինչ-որ հեռավոր բարեկամ էր մեզ, եկավ և Ռոմուլոս Մելիքյանի դիրեկտորին ասեց, որ կոմիտեին պահանջում, կոնսերվատորիայից զանգեցին և եկավ կոնսերվատորիայի լարային բաժնի ղեկավարը, Արամ Շամչյան, հենց կռունկը բանի Ավետ Գաբրիելյանի իր անվանված մի ֆենոմենալ երաժիշտ, եկավ այդ լավը, դա հիշելու պատմությունը, եկավ և ինքը լսեց, նվագեց իր համար, և ոչ միայն կոնցերտը վերցրեց ինձ, ասենք, վերցրեցին Ռոմանոս, այդ մարդ ասեց, ես իրան իմ դասարանն եմ վերցնում։ Ինձ կոնսերվատորիա։ Մենակ մի պայմանով ուսումնանում, ինք ուսումնանում դաս չէր տալի, ասեց, ես իրան վերցնում եմ իմ դասարանը, ուսումնանում դաս եմ տալի, հատուկ իրեն։ Բայց ինչքան գլխացավանք եք առաջացրել։ Հա, էլի, Վանաձորից մի տղա գալիս է, բոլորի Երևանում խառնում իրար։ Հետո ես կոմիտեի ասեց, որ մենակ մի պայմանով դու պիտի գաս կոնսերվատորիան իմ դասի, դասարանի մոտ։ Երկու տարի սովորեցի և այդ ժամանակ ես հետմ կիրովականի փորձը, որովհետև այդ ոկալ խմբերում ջազ նվագել բաներ, այդպես ես լուրջ ջազ էի նվագում։ Հետո այդպես ստեղծագործում է, ստեղծագործում, բայց ես դրա մասին այդքան դե փոքր հասակից, հա, երբ որ ես կիրովականում արդեն մոտ 10-11 տարեկան է, վերջնականապես ծնողներս մեծ, այդպես ինձ համար դա այդ աշխարհի ամենալավագույն օրերից մեկն էր, որ դաշնամուր առան, վերացին, այն ժամանակ դա կրեդիտով էր կոչվում, վերցեցին, գործիքի վերացին, և ես այդ գործիքի չեպոքվում օրերով, օրերով, ընդհանրապես զարմանալի նույն Վանաձորում, երբ որ ասենք մի տողով անցնում ենք, մուլոց հետ անցնում ենք մի ճանապարհով, երբ որ լսում ենք երաժշտության ձայն, ասենք մեկը կարևոր չի ոնց անվագում, մենակ լիներ ձայն, դաշնամուրի ձայն, ես կարող եմ մի քանի ժամ մորս կաղնացնել, որ ես այդ ձայնը լսեմ, թե ոնց է երաժշտությունը պիտի ինչի, այդպես սովեր դա ինձ համար երաժշտական ձայնը։ Ու հետո արդեն Արամ Շամչյան, Ռոմանոս Մելիքյան, կոնսերվատորիայում դասեր, բայց Ռոմանոսում եմ սովորում։ երրորդ-չորրորդ կուրսերը սովորեցի Ռոմանոս Մելիքյանը, բայց կոմպյուտերական իմ տաղանդը այդ դաշնամուրի սովորած բաները, դա ես գիտեմ, եկել Աստված գիտեր, ես այդպես չէի, որ մի քանի անգամ չնայած գնացի մեր ֆանտաստիկ դասախոսը կար Էդվարդ Բաղդասարյանը, որը բոլորի դասատուն էր, Տիգրան Մասրիյանը, բոլորի համոզ դասեր են գնացել այդպես։ Հետո մի օր դեկան էր այդ մեր իմ դասախոս Արամ Շամչյանը, այն ժամանակ բոլոր բաժինները մեկ դեկան ունեն, ինքը դեկան էր, մի երիտասարդ եկավ, որը ասեց, որ Արամ Օգանիրովիչ, ես պետք է անպայման սովորեմ կոմպյուտերական բաժին։ Ինքը ասեց, բայց անպայման դու ինչ որտես գիտես, որ պիտի սովորես, ես ստեղծագործումը պիտի անպայման սովորեմ, ասեց, դեն ստի նվագի, կը լսենք գործդ։ Դաշնամուրի վրա նվագեց ինքը և ինքը հետ շրջվեց, ինչ կարծիք ունես։ Ես էլ այդպես լորեցի ու շարշ լորեցի ու… Միամտությամբ։ Այդպես թվացալ միամտությամբ։ Հա։ Ասի, ինձ թվում ամեն մի երաժիշտ, որ տաղանդ ունի, գոնե էշչապ ու մի քիչ ավել պիտի ստեղծագործի։ Ասեց, շատ մեծ մեծ ես խոսեմ, դու կարող ես այդքան անես։ Մի անգամ չատ անսպասել լռեցի, ասեց, լա գործիքի մի կոմպտիր, ու ստիպեց, որ ես նստեմ նվագեմ։ Երկրորդ թարգում էր այսօր կոնսերտը, արդեն փախնելու տեղ չկար, նստեցի, նվագեցի իմ ստեղծագործություններից մի գործ, ինքը ասեց, գործի կտիր մի կում, ճուտակը դրեցինք ֆուտլարի մեջ, դա վերջի անգամ էր ճուտակը, և ինքը ուրեմն ինձ շատ մտահոգված,
բանդելով կարմրեց, իջացեց առաջի հարկ, որտեղ որ ռեկտորի կաբինետն էր Ղազարեսյան, ասեք սարիկ մի հատ այս մարդկանց դուրս անի։ Արամ ու գարեց, ինչ կա, բան չէ, ասեց խնդրում եմ, թող գնամ, ասեց լավ, մի հատ թող նստի նվագի։ Նստեցի, նվագեցի, Ղազարեսյանը սկսեց ինձ գլուխը քորել։ Վերջ, պիտի կոմպյուտերական բաժին սովորես, ուրեմն մնացել ընդամենը, պիտի ես ընդունեմ կոնսատորը, մնացել եմ 3-4 ամիս քննություններին, սովորում եմ ջութակի բաժին, որտեղ լրիվ ուրիշ քննություններ են, իսկ այստեղ թեորետիկ բարձր մակարդակի, լրիվ ասկի, երաձայն ես պիտի դիկտանտ գրեմ հարմոնիայով, լրիվ ուրիշ աշխարհ, որի համար 4 տարի կոնսատոր եմ սովորում, ես պիտի ընդունեմ կոմպյուտերական բաժին։ Եվ այդ 3-4 ամիսները կարելի ասել, որ ես չքնեցի, բայց դա խելքից դուրս բան էր, ընդունվեցի այդ կոմպյուտերական բաժին։ Որտեղ էիք ապրում Երևանում։ Հանրակացան։ Որ հանրակացան։ Զեթուն, 6-րդ կորպուս։ Էլի երաժիշտներ կային ուսանողներ, ովքեր կոնսերվատորիայում էին սովորում։ Կային Ռոմանոս Մելիքյանի ուսանողներ, կոնսերվատորիան կողքի 5-րդ կորպուսներ, բայց բոլորս միասին մի տեղ ենք այդ արկիր տարվել։ Իսկ այդ ուտել, թափել, բան անել, լվանալ, բան… Չէ, ինչն էր տարունակեց, հետո հաշվեցի, թե ես… Իմ հաց էին բան իրը… Ես միշտ զարմանալ, երբ որ մենք կոնսատորան, ասենք, ավարտում է դասերը, բոլորը գնում էին, մեծ ամասությունը պրոֆեսորի տղաները էին ամենք իրանց տներով, մեքենաներով, բան, ես շվարում էի, նորից պիտի գնամ Զեթուն, պիտի պատրաստեմ, բան, շատ անգամ ալարում է, և ես հաշվել եմ, թե քանի կիլոմետր երշիկ է եկել։ Եվ սանտիմետրերով, որովհետև դա էր ամենահեշտ ձևը։ Ծնողներս, մայրս խեղճ չէ թողում, այդ խեղճ կինը ամեն շաբաթ տաք ճաշերով, բաներով, կիրովականից, ժամանակ շատ երկար էր, 3 ժամ, 4 ժամով գալիս էին Սևանով էր ճանապարհը։ Եվ ես ոչ թե մենակ ինձ, այլ իմ ընկերներին էլ եկա շատ, մենակ ոչ մի անգամ մենակ չեմ… Բայց հետաքրքիր էր ուսանողական կյանքը, հանրակացարանում հատկապես։ Հա, հետաքրքիր էր, ճակատագրեր էին, որովհետև շատ-շատերը չեն իմանում, ենք համարդ կանց կյանք էտեղ պճացավողակի, թե աղջիքները, թե տղաները, ենք դում են վատ շրջաբատները եվան, ոտև է ժամնակ Զեթունը, Զեթունում հանցագործներ կային ուղակի, որոնք որ այդ ամբոշ հանակացան իրանց ձերքի տակ էր։ Իսկ դուք վատ շրջապատ ընկնելու տենց ծանկություն։ Այդ մարդիկ բոլորը միշտ ինձ հարգել են, ասենք կային տղաներ Լենականից, տարբեր տեղեցակած մարդիկ, որոնք որ միշտ գալիս ինձ խնդրում էին, որ գնամ այդ մարդկանց մոտ բարեխոսեմ, որ իրանց լավ վերաբերվեմ, սիրում են, ինչ-որ հարգանք կար, բան կար, իմ նկատմամբ առանձին, ես չգիտեմ դա որտեղից էր գալի, բայց ակտացանք կար, մի անգամ չէր, որ ասենք մեկ ինձ ինչ-որ կոպտի վերաբերվի կամ այդ բան անձին, միշտ կար… Այդ ամեն ինչը… Երաշտության վրա, պրոդուկտի վրա ազդեցություն ունենում է։ Չի կարաչատի, դրանք նույն բաներն են։ Եթե զարմանալի այդպես ասեմ, որ հենց մասշտաբի հարցն է։ Օրինակ, երբ որ կոնսերվատորիա մեզ սովորում է, շատերը չեն հասկանում, շատ շատերը, օրինակ ասենք անունով կոմպոզիտոր, Էդվարդ Միրզոյան, Ալեքսանդր Հարությունյան, վերջում Միրզոյանը խոստովանեց, որ ասես, դու այս աշխարհից մարդ չես, այդ տրաֆարետների մեջ չես, որ քեզ հետ չհասկանանք, միշտ լարվա, բայց միակ մարդը, որ հասկանում էր ու ասորը դոշով ամեն կաղնում էր, դա Ավետ Տերտերյանն էր, Ավետ Տերտերյանն էր, որ ամեն տեղ գոռում էր, ամեն տեղ գոռում էր, որ դուք կտեսնեք, դուք շատ կլսեք իրեն մասին, դուք կտեսնեք ինքը ինչ կանի, ով կլինի, բայց այդպես չէ, որ ես ասենք նենց ցույց է տվել, մի երկու հատ պարտիտուրաներ է գրել և ինքը ի վերաբերմունքից իր այդ խոսալուց, այդ որակներից բաներից… Համարում եք, որ այդպես եղավ, մարգարեացավ Ավետ Տերտերյանը, ինչ եք կարծում… Գիտեք, ես ամեն ինչի արժեքը գները շատ լավ գիտեմ, բայց ես այնքան մաքսիմալիստ մարդ եմ, որ ինձ համար մեծությունները իմ կողքեր ինչ են, որ շրջապատի մեջ չեն, որ տեսա բոլորին շրջշրջվեցի, չկար մեկը, որ թող մեծամտություն լինի, որ ասեմ, գիտեք, ինձ համար անհասանել են իրանք, չկար մեկը, որ ասեմ, այս մեկին նախանձեղավ մեջ ես, որ ասեմ, այս մարդը մի բան արեց, որ ինձ համար անհասանել է, մեկը կա, որ ինձ համար միշտ անհասանել է, որ առաջ միշտ զգում եմ ինքն է կոմպոզիտորը, որ ինքն է ամեն ինչի սկիզբը, վերջը դա Մոցարտն է, ու վերջ։ Հիմա արդեն բավականին տարիքով առաջացած եմ, բայց զգում եմ, որ նորից հիմա ցանկություն ունեմ նստել ու սկսել նոր կյանք, բայց
ոչ թե Մոցարտի ոճի մեջ, այլ այդ երկնքի հետ կապ ունելով այդ հրեշտակների հետ, այդ ոգու հետ, այդ թռիչքի հետ, այդ անկաշկանդության հետ, այդ աստվածության հետ, այդ հզորության հետ, չկա որևէ մի բան այդ հավասար։ Իսկ գնացած ինձ համար թող մեջ չթվա, ամեն ինչ միշտ հասանելի եղել։ Չկա մի բան, որ ես որոշել եմ անեմ, չկա այդպես բան։ Մի հեքիաթ, որ ես դա չեմ արել, չկա այդպես բան։ Թող մեծամիտ չնչի, բայց դա այդպես է։ Միակ բանը, որ ինձ համար Աստծոց բացի, որովհետև ինձ համարում եմ ոչ թե ուղղակի հավատացյալ մարդ, ես ռելիգիոզնի մարդ եմ, եկեղեցու մարդ եմ։ Սկսած 5 տարեկանից եկեղեցում եմ եղել միշտ։ Այդ ինչ կապ է։ Դա ամենամեծ կապն է, որ ու դա ոչ մեկը ընտանեկան դաստիարակության մեջ ինձ տարել է եկեղեցի, ու ես սովորել եմ դրան։ Այսինքն, եթե պիտի տանեն մեկ եկեղեցի, ամեն անգամ լացացնելով են դրից պոկում են, դուրս են գալիս այդ երաշտությունը, շարականները, այդ հոգևոր կյանքը, այդ ամեն ինչ ինձ համար էր։ Ու զարմանալը, որտեղ հետագայում ապրեցի, միշտ ստացվեց, որ կամքով չի եղել, միշտ եկեղեցու ուրեմն եղավ բակերը։ Հիմա էլ նորից բյուրականում տունը, որ եղավ, էլի Սուրբ Հովհաննեսի հենց ուղղակի դեմ դիմացն է։ Երևանում տունը Սուրբ Սարգիսի դեմ դիմաց, այդպես միշտ ոնց որ այդ բանը կա։ Զանգերի Հողանջի ներքո։ Բյուրականի մասին, պարոն Ռոստոմյան, ի՞նչ նախագիծ է դա, ովքեր կարող են հայտնվել այդ գեղեցիկ միջավայրում և ինչի համար։ Գիտեք, Երևանում այդպես ստացվեց, որ այդ շփումները ինձ համար կային մի քանի մեծ հեղինակություններ, որոնք որ իրանք աշխարհ էին, առանց իրենցով։ Իրանք չկա, այդ աշխարհը չկա, դա մեկը Լարի Գիգիցյանն էր, որը մի ամբողջ աշխարհ էր, մշակույթ էր ինքը մենակ։ Իրանով ամբողջ այդ գեղարեստի աշխարհը, իրանով մարդիկ ծնվեցին, իրանով մարդիկ երևացին, զարմանալի մարդ էր, թվում էր թե լավ էլի, ինքը իր փառքն ա փնտրում, չէ՞, բայց բոլորի համար էր ճանապարհ։ Այդպես էր նաև Ավետ Տերտերյան իմ կյանքում, որ զարմանալի էր, ինքը գնում էր այդ մեծ բեմերում, գրավում էր, կարծես էր հետ էր վերադառնում, ամեն անգամ ողբերգություն իր համար, որ ասում էր, բանը հայը չունի պետական մտածողություն, չկա մեկին, որ ասեմ ուրախան են, բոլոր անձնական են համարում, որ դա քո հաջողությունն է, դա երկրի հաջողությունը չի։ Բայց այսօր տեսեք, դե որ ասում են, ինչ ազգես հայ ենք, ինչ ունեք, ինչ հարստություն ունեք, ինչն ա ձեր, ոչ չենք խոսում Քրքորյանի մասին, ոչ չենք խոսում, չեմ անում, 5% միստր 5%-ի փողերի մասին, Գուլբեկյանի, ով ունես, Արամ Խաչատրյան, Կոմիտաս, չեմ անում, Նարեկացի, Շարլազնավոր, այդ մարդիկ ոչ մի փող չեն տվել Հայաստանին, բայց իրանք մեր դեմքն են, իրենք էլ մեզ ներկայացնում աշխարհով մեկ։ Այդպես ուրեմն զարմանալի ձևով կյանքը ինձ մի օր տարավ, այդպես իմ մրցույթ եղավ, որ պիտի շոտլանդացի մի մարդ էր եկել և ամբողջ սովետականության մեջ շրջում էր այն դպրոցները, որտեղ կար լուրջ կոմպոզիտորական դպրոց։ Այն ժամանակ Հայաստանը այդ դպրոցների մեջ էր մտնում, Մոսկվայից, Լենինգրադից և Պրիբալտիկյան երկրներից հետո եկավ Հայաստան, բնականաբար իմ երաժշտությունը իրան չէին ցուցանել։ Ինչու՞։ Այդպես էր, դες կար այդ վերաբերմունքը, և մեր երաժշտագետներից մեկ անուն Սվետլանա Սարգսյան դոկտոր, ինքը խնդրել իրեն, ասել, խնդրում եմ, եթե կարող ես իր երաժշտությունը փորձի լսես։ Այդ մարդը շոր մի հատ վոկալ գործ էր գրել, ճապոնական թանկաների տեքստերով, հա, և լսեց, ինձ կանչեց և ասեց, գիտես, ես քեզ ոչինչ չեմ կարող հստանալ, բայց դու կմասնակցես այդ մրցույթին, ուղարկի քո պարտիտորը։ Ահա։ Ես ժամանակ ունեի առաջի սիմֆոնիայի պարտիտորն էր, ուղարկեցի, չանցած մի քանի ամիս, թե մի ամիս կամ երկու ամիս, ստանում եմ նամակ, որ ես ուրեմն մոտ 400 թե քանի պարտիտորաներ են տարել ամբողջ սովետականության մեջ, որ դու միակ ընտրվել ես, ու քեզ տանում ենք, պիտի գաս Անգլիայում, Մեծ Բրիտանիայում, պիտի աշխատես ուրեմն ստուդիայում, պիտի սովորես տեխնիկաներ, բանես, քեզ պիտի պատվիրենք, դա երկնքից իջած մի բան էր։ Հետո բանից պարզվեց, որ բացից մեկին էլ էին ընտրել, Էստոնիայի մշակույթի նախարարներ, մի տաղանդավոր հրաշք մարդ էր, Լեպոս Մեհրան, հայտնի կոմպոզիտորը։ Մենք հայտնվեցինք ուրեմն 89 թիվներ Անգլիա։ Եվ այդտեղ ես ուրեմն գրեցի պատվերով երրորդ իմ սիմֆոնիան, որը այդ
փառատոնի, որը կոչվեր նոր սկսվածքն էր, Յուբիկնիս, մասնակցում էր մոտավորապես 3 ամիս էր, ինչքան հայտնի կոմպոզիտոր կար այդ ժամանակի, Քսենակի, Շնիտկե, ամենահայտնի անուններ են։ Եվ բանից պարզվեց, որ 3-րդ սիմֆոնիան դարձավ անգլերի կոչմաս մաչիթ, բարձրակետներ համարվել։ Հետո անգլացիները սովոր չեն նման բանի, հերալդում գրեցին, որ բարձրակետն է, բայց ասում են, որ սա կարող է պատական հաջողություն է, ստացվում է, էլի մեկի մոտ մի հատ լավ բան ստացվում է։ Շատ մեծ դժվարություն էր ինձ դիմանալ այդ կողքի ատականները, որ անում են, որ ես մնամ այդտեղ, որովհետև վերջի տարին էր սովետականությունը քանդվում էր, և ով որ գնում էր իմիկերներից շատերը փախան։ Թամեզյանի տղաներն էր, Ունանյանի, բոլորը գնացին ու հանձնվեցին, հետ չվերադարձան։ Իսկ իրանք ինձ ստիպում են, որ ես ապրեմ այնտեղ, համարցամբ դասավանդեմ, ես այնքան մեջ ես, ուրեմն, Հայաստան, եկեղեցի, չեմ անում։ Այդպես 4-5 օր առաջ էր, ուրեմն, շուտ եկացա։ Եվ ինչ ներտարնակ, որ առելի փող ստացա, իսկ ես Երևան մեջ ժամանակ տուն չունեի։ Փոխարեն կամ տուն առնեմ, աննորմալի պես ամբողջ փողը, կոմպյուտերներ, տարբեր սինթեզատորներ, մի հատ մեծ ստուդիա առա, վերացի Երևանի կոնսերվատորիան, էլեկտրոյի, այսօր նոր դրա մասին խոսեմ, վերացի 80-90 թվականին Երևանի կոնսերվատորիան կոմպյուտերային, ուրեմն երաժշտության դասարան բացեցինք։ Դա ֆանտաստիկ մի բան էր։ Պարոն Ռոստոմյան, այսօր Երևանում բազմաթիվ են դասական երաժշտության փառատոնները, որոնցից մեկն էլ Երևանյան հեռանկարներն է իհարկե։ Մեր ինչին է պետք էս փոքրիկ Երևանում այդքան դասական երաժշտության փառատոն։ Մի հատ ես այդպես ասեմ, ուրեմն ոնց ստացեց այդ փառատոնը ծնունդը։ Երբ որ ես Էդինբուրգում լսեցի Էդինբուրգի փառատոնին, մասնակցեցի, եւ տեսա այդ տոնը, այդ ցնցությունը, որտեվ կինոն վերջանում էր, բառները սկսում բարավերջանում էր դիրարություններ, աշխարի լավագույն արվեստներ ցուցադրում։ Եվ ես շատ կարճ հասկացա, որ ես առանց այդ մշակույթի չեմ կարող ապրել։ Երկու տարբերակ, կամ ես պիտի տեղափոխվեմ այնտեղ ապրելու, կամ կարող եմ ես վերել Էդինբուրգի փառատոնը Հայաստան։ Անորմալ ֆիքս իդեա էր, ասի չէ, Էդինբուրգը փող, վերենք Հայաստան։ Ընկերներս հետ խոսեցի այնտեղ, ինձ ասեցին քրեզի, անորմալ, իժես։ Քոսոտ Հայաստան, ինչ ստենել սովետականություն ադար կար, ինչ պիտի անես։ Եվ ես տենց ասի, որ պիտի անեմ, 10 տարի դրետուր եմ, 98-ից մինչև 2000 թիվը, ուղիղ 10 տարի, բոլոր դրները ծեծել եմ, բոլոր դրները, այն 5 ղեկավարներից, ուզում եք քաղաքապետի մոտ գնամ, Վանո Սիրադեղյանի մոտ, այդպես ասում են, ավել ավագ գազ Երիգոյան գնա իրան մոտ, նվագի, համել կխոսենք։ Չի ասում եմ ստուդեմ որպես կոմպոզիտորը, որպես քաղաքապետի, ոչ որպես նվագող մեկի համար, այդպես 10 տարի տևեց, բայց առաջի տարին, որ փառատոն արեցինք, նույն Էդինբուրգի կրկնողությունն էր, այսինքն կինոն, էլի բանը բարձրակետով, ոչ թե կամաց, աստիճանական, քայլը հետո միս քայլը կամաց-կամաց կավելացնենք, միանգամից բարձրակետով, բարձրակետով, այսինքն Փարաջանի օրերն էր, Թատրոնն է վերացինք, ուրեմն Արշել Գորկի կոչմը, Չորնի անգել, Լոնդոնի Մենա, ուրեմն այդ մոնո թատրոնը վերացինք Հայաստան, այսինքն ամենամեծ անուններով հենց այդպես սկսվեց, բայց հասկացանք, որ չի կարա այդքան կինոն, թատրոնը բոլորը միասին լինի, հասկացանք, որ մեծ փառատոնները աշխարհի իրանք բաժանված են, Կանը կինո, կամ չի մնում Օսկարը, ու գիտեք, կան քաղաքներ հիմա, մոլորակ վիրաքաղաքներ կա, ոնց ասենք Վերբիեր, Լյուցերն, Շվեյցարիան, որոնք իրենք հայտնի են հենց կոնկրետ փառատոնով, որոնք տարվա մեջ դրանք համարում են մոլորակի վրա մեգա կենտրոններ մշակույթի, որտեղ մշակույթ է կերտվում, որտեղ մենակ մեծերն են գալի։ Եվ այդպես ով չէր, ոչ մեկը չէր կարող պատկերացնել, որ 10 տարի հետո, փառատոնի տարեներից հետո, մենք կհայտնվենք իրանց հետ նույն հավասար, նույն մակարդակի վրա, այսօր ամեն արդեն մոտ 6-7 տարի մենք ամեն տարի Բրյուսելում այդ կլոր սեղանը, որտեղ հավաքվում են մշակույթի գործիչները, որոնք որ եվրոպական հարցերն են լուծել, ոչ թե Հայաստանի, եւ մենք ունենք Հայաստանի աթոռը, ունի, ասենք, այդտեղ չկա Ռուսաստան, ասենք, այդտեղ կա Բալտիկայից մենակ Վիլնուսից կա, Թուրքիան 8 փառատոնով ներկայացված, բայց ինքը այդ կլոր սեղանին չի նստում, միլիոններ են ծախսում, օրինակ ասենք, նոր ենք եկել, եկանք Գալգաթա շողովը կայացավ,
Պորտուգալիայում, Լիսաբոնում ես չէ գնացել, մենեջեր Սոնան էր գնացել, եւ այնտեղ Ադրբեջանը մեծ աղմուկ էր բարձրացնում, որտեւ Հայաստանը, փոքր Հայաստանը լիդերը համարվում։ Եվ ուզում էին, որ Ադրբեջանը անպայման լինի այնտեղ։ Եվ ինչ էր քննարկվում, որ ուրեմն իրենց առաջտիկինը այսօրվա Ալիևը հետ 100 միլիոն եվրոյի մշակութային ֆոնդա ներդնում, որպեսզի Ադրբեջանը հայտնվի այնտեղ, այդքան կարևոր բան է դա, որտեվ կա փափուկ պոլիտիկա, որ կոչվում է սովոր, որտեղ որ քաղաքական հարցերը, այդ ամբիոններից են լուծվում։ Ունակ տեսեք հարյուրամյակը, երբ որ մենք գենոցիդի մասին պետք է խոսենք, մենք ոչ մի միջոց չենք կարող այդքան տրամադրել, որպեսզի աշխարհի մեծ բեմերից Կարնեգի հոլ, Նյու Յորք, Լասկալայի թատրոնում, Լոնդոնի, չգիտեմ, Վիեննայի այդ ոսկե զոս պալատներում աշխարհի մեծանունները ոնց որ Կիսինով, ոնց որ Ցուկերման ու աշխարհի լավագույն սկսեց Երուսաղեմով մինչև Հռոմ, այդ տեղերից բոլորը խոսեցին եւ դատապարտեցին գենոցիդը, դա փառատոնի շնորհիվ էր, մեր դեսպանները համարվեցին։ Եվ գիտեք, շատ տեղերում կոնկրետ ասում էր, որ այստեղ այսօր տերոր է լինելու, մենք չենք կարող, չենք խոստանում, մեկ ասի դրա մասին, մեկ խոսի։ Օրինակ Էստոնիայում եղավ դեպք, եղավ, երբ որ թուրքեր ադրբեջանցիները լսվեցին, որպեսի պրավալ ենթարկեն Դալիչ, քշեցին։ Այդ պայմանների մեջ այսօր հիմա ասում են այդքան փառատոններ, այդքան, չգիտեմ, Հայաստանում քանի փառատոն կա կլասիկ։ Չկա։ Անունները որոնք են, անունները տվեք իմանանք։ Կա Երևանյան հեռանկարներ, որը ժամանակին կոչվում էր 21-ի հեռանկարներ, քանի որովհետև դա կոնցեպցիայով ստեղծված փառատոնը, 21-րդ դարում հայերի դերը։ Ես միշտ հասկացել եմ, այսօր էլ համոզված եմ, որ 21-րդ դարը հայերի դարաշրջանն է։ Մենք պիտի այսօր Երևան կամ ոչ աշխարհի առաջ շատ տեղերում, որտեղ մեր գենը հզորագույն հայի գենը, հզոր գենը։ Դրանք ակումբին, պարոն Ռոստամյան, դուք հիշում եք այս երկու լուսանկարները։ Կերևական ասեք։ Հորեն Ավրամյանը, երիտասարդ։ Այո։ Հովանես Շիրազը։ Այո։ Ես ամուր եղբայրս եմ։ Ռազմիկն է Ջոել տարիքում, 20-քանի տարեկան հասակում Սևակը իրեն նշանակեց Կիրովականի այսքան լոռու գրողության քարտուղարն էր։ Իսկ այս նամակը նավելի։ Տեսեք, Երևանից Լենինի 20, Հովանես Շիրազ, Կիրովական ծրարը։ Դուք գիտեք հիմա այս բաները, սիրելի Ռաֆի, դուք ինձ տալիս եք, ես առաջ անգամ եմ ձեռքս վերցնում։ Դե սրանք մասունքներն են, սրբություններ են, որ մեզ երբևէ չգիտենք դրա մասին։ Մուրախպես տուն է, որտեղ կային նամակներ, դրանք նամակապաշտեր էին։ Կար Շիրազի նամակները, որ հատուկ գրած, կար Դա Շիրազն է։ Հա, նայեմ իմ մեզ։ Առաջ անգամ եմ ձեռքիս։ Դուք եք այդ ինչ հնարացին տալիս։ Որտեղ մեզ դրանք մասունքներ են, որոնք մասին գիտեն։ Մեր գրված նամակը։ Մուրախպորը։ Ռաֆիկին փողեսին։ Հա, երկնքի դիչած փիլիսոփա մարդը, լուրիս համարա շատ բաներ իրանց եմ Սովետստանը։ Դե ամբողջացնենք պատկերը, Սերգեյ Փարաջանովի գիրքն ենք ձեզ հանձնում, որը մեզ նվիրել է կինոռեժիսոր Էդգարը, չէ՞, Բաղդասարյան։ Իմ ինքերն է Էդգարը։ Հա, ահա։ Ֆանտաստիկ է։ Եվ ձեր գիրքը։ Այո։ Ինձ համար, գիտեք, գրքերը, գիրքը, որը միշտ ամեն օր իմ ձեռքի գիրքն է, ու հայերի գիրքն է, հայերի պատմության անարեքն է, գրաբարովն արեքն է, եւ սա գիրքը, որը աղոթված գիրք է, կյանքապրած գիրք է, իմ գիրքն է տան, որ ես անել բերել եմ, որ մի մարդ եւս իրան զորություն գնա, ինքը փորձի եւս կապվի նարեկի հետ, որտեղ նարեկը, եթե հայ կա ու խոսում է հայ Հայաստանի մասին, ուրեմն առաջինը նարեկն է, խորենացին է, տաթևացին է, ես մեծերն են, Կոմիտասն է։ Շնորհակալություն, պարոն Ռոստամյան։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք հաջելի զրույցի համար։ Այսպիսին էր կոմպոզիտոր Ստեփան Ռոստամյանը, կես գիշերն անց։ Բարի գիշեր։ Կհանդիպենք։